Նիկոլայի նկատմամբ վատ բան չունեմ ես, ոչ է Նիկոլի։ Ես իրանց պաշտպանել եմ, միշտ հարգել եմ, մինչև էլ հարգում եմ։ Դե հիմա գիտես ոնց, դուք Երևան խոսացրել եք այդ Ղարաբաղից եկած մարդկանց գոնյա մեկին։ Խոսացրեք, երեկ ես լսել եմ, այ գժվել եմ։ Իհարկե ասում ա, Ռոբը պիտի լինի, բա ով պիտի լինել էլ։ Ուշացրել եք, բոլորդ համախմբվենք, մենք Ռոբին պիտի մեր նախագահը լինի։ Տենց բան կա, բա։ Բա ինչի չեն Ռոբի ժամանակ, աղջիկ ջան, մի քիչ գեղավարի խոսան, ոչինչ։ Ռոբի ժամանակ ինչի չէին Ռոբի կնգանը վիրավորում, նրա կնգանը, երեխեքին, ամեկին, ինչ վիրավորանքներ են հասցնում Աննային ու իր ընտանիքին։ Նրանք սուրբ իջևանցի ընտանիք են։ Զուր էլ անտեղ էլ նրանց մասին կամ վատ գրում են, կամ ուզում են, ես չեմ կարող ասեմ ոչ մի բան։ Իմ հարգված մարդիկն են։ Ես։